Decemberi veci, Samayadrakan Harakven, Naratsvev, Kertzvats Entrucciunderi, Yev Harakveneri Tsanke, Hodes Tsendecin, Vachachambi Havastiatsunder Ein Masin, Vorapaovelue, Artar, Tapanzik, Harakve. Harakven Ansav Zandvatsain Khachtumnerov. Կեղծիկները կրում էին համակարգային կազմակերպված բնույթ, գործի դրվեց կեղծիկների ողջ զինանոցը, շրջիկ խմբեր, բազմակի քվեարկություններ եւ այլ եւ այլը, գիտեք դրանց տեխնոլոգիաները. Սակայն դեկտեմբերի 6-ին մեր ժողովուրդը մերժեց վարչախմբին եւ նրա հակաժողովրդական քաղաքականությունը. Հայրաքվեն Եվս մեկ անգամ ցույց տվեց, որ այս իշխանությունը եւ արդար ընտրությունները անհամատեղելի են։ Այո, անհամատեղելի հասկացություններ են։ Այսօր մենք պետք է նաեւ ըստ արժանապույնս գնահատենք բոլոր այն հանձնաժողովների անդամներին, վստահված անձանց, բոլոր այն մարդկանց, ովքեր դիմակայել են տարատեսակ ճնշումներին եւ պայքարել են ընտրակերտարության դեմ, շատ դեպքերում անձնազոհաբար։ Հարգելի այնակիցներ, կեղծվող ընտրություններով, կեղծվող հանրաքվեներով մեր երկիրը ապագա չունի։ Ամեն կեղծված ընտրության համար մեր երկիրը շատ թանկ գին է վճարում։ Այո, սա պետք է գիտակցեն բոլորը եւ բոլորը պետք է համատեղենք մեր ջանքերը, քաղաքական ուժերը, քաղաքացիական հասարակությունը, պետք է միավորեն իրար ջանքերը։ Հանուն երկրում օրինական իշխանության ձևավորման, հանուն արդարության եւ արժանապատվության հաղթանակի։ Շնորհակալություն։